վարչապետ, նախ նշեմ, որ եռամսյակում բարձր աճերը պահպանվեցին, 14%-անոց մոտ աճ ունենք անցած տարվա առաջին եռամսյակի նկատմամբ, եւ եթե համեմատում ենք երկու ծրագրերի հետ, բյուջեի սկզբնական ծրագրի համեմատ 33 միլիարդով ավել մուտքեր ունենք, իսկ ճշտված ծրագրի համեմատ մոտ 30 միլիարդով, այսինքն ավելին է, քան սպասվում էր։ Այսինքն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, պետական բյուջեի առաջին եռամսյակի եկամուտները պլանավորվածից ավել են եղել 30 միլիարդ դրամով։ Այդ 30 միլիարդ դրամից 20 միլիարդ դրամը ուղղվում է թոշակառուների թոշակը բարձրացնելուն, եւ ես էլի ուզում եմ այս առիթը օգտագործելով շնորհակալություն հայտնել կրկին Հայաստանում աշխատող, արդյունք ստեղծող եւ օրենքով նախատեսված հարկերը վճարող քաղաքացիներին եւ պետական բոլոր այն պաշտոնյաներին, ովքեր ում աշխատանքի արդյունքում հարկերը հավաքագրվում են, գեներացվում են։